Որչն ցերելի Երուսայտողները արդեն ուղիղ եթերում իր աշխատանքն է սկսում բումերանգ ծրագիրը։ Չնայած պանդեմիան իր ծ тяжеր լայնացավալ փռել է եւ շարունակում է մեծացնել իր ընթացքը, սակայն մեզանից յուրաքանչյուրը փորձում է պահպանել կանոններն ու կանոնակարգը, փորձում է հետևել իր իր հարազատների մտերիմների նույնիսկ անծանոթների առողջությանը եւ իհարկե պահանելով կանոնները զերծ մնալ վարակակիր դառնալուց։ Այդ պիսով եք փորձում ենք նորից ու նորից միասին վերածնել այն, ինչ խանգարում է մեզ վերադառնալ մեր լիարժեք կյան որցում ենք հարցեր ու խնդիրներ, որոնք արարժեշտ են ավելի ամրանալու լիարժեք կյանքունալու թե միացյալ լանդերում թե Հայաստանում։ Թե միացյալ լանդեր եւ Հայաստանի Հանրապետություն կապին։ Այսօր հանզնատուկ խոսելու ենք մեր հոգսերի ու խնդիրների մասին, որոնք գեր խնդիրներ են որոնց լուսման ճանապարհները գտնելու համար արաժշտե տեղեկացված լինել։ Իսկ տեղեկացված պետք է լինել իրավասու եւ պատկան մարմնից, ով լիարժեք տեղյակ է եւ ղեկավարում է այդ ընթացքն ու իրավիճակը։ Այսօր մենք զրուցելու ենք դեսպան Los Angeles-ում Այստանի Հանրապետության ղեկավար Հիպատոս Հարգարժան Արմեն Բայբուրցյանի, այդ բարեձեպարոն Բայբուրցյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Շնորհակալ եմ, որ այստեղ է, իհարկե մենք պահպանում ենք հերավորությունը 5.8 f թերույենք իրարից եւ կարծում եմ որ զերծ կմնանք բոլոր տեսակի վարակներից։ Մեր դեսպանատունը, մեր հիպատոսարանը ինչպես է պայքարում այս COVID-19-ի դեմ։ ինչպես բոլոր տներում ընտանիքներում թե ավելի հատուկ պայմաններով։ Նախ ասեմ որ իմ կարծիքով հենց 6 fit-ը լուգի բավարում է։ Ինչպես ընդունված է։ Գլխավոր հիպատոսությունը Los Angeles-ում, հա երբ որ Նահանգը we have քաղաքը լոս անջելեսա Կալիֆորնիանը հանգնոր կարգ մցրել էին որը կոճված էր պաշտանելու մարդկանց համավարակից մարտ ամսիներ դեռևս գլխավոր պատասխանը ամիջապես հետևելով այդ գործքին որովհետև մենք խստորեն հետևում ենք միացյալ նահանգների թե ֆեդերալ կառավարության թե նահանգնանահանգային նահան, թե քաղաքային իշխանությունների թե կոնկրետ ինչ ընդհանուր քաղաքականություն է վարվում եւ մենք էլ անցանք նոր աշխատակարգի, որը հիմնական իմաստը կանոմեր դրանում, որ մենք հյուպատոսական բաժինը մեր գլխավոր հյուպատոսցիան անցավ ժամադրություններով հանդիպումների, մենք բազմաթիվ միջոցառումներ եւ հանդիպումներ սկսեցինք չեղարկեցինք, շատ ափսոսեր, բայց այդերստիպում քյանքի եւ ժամանակի հրամայական այդ էր եւ ուրեմն այդ ձևով ենք, ա մինչեւ հիմա այդ ձևով ենք շարունակում աշխատել ժամադրություններով ու պատոսական բաժնի, որովհետեւ մենք կարողանանք այդ ապահովությունը ունենալ, որ մարդկանց նราวերես ավելի on-line աշխատանքը հեռախոսով եւ ճայով այցելությամ բայց պահպանել։ Այցելության, բայց ժամադրություններով։ Ժամադրության պարագայում արդեն գլխավոր պատասխանը կարող է ցարխավորել, որ մարդիկ ինչ հաջորդականությամբ, հերթականությամբ կան եւ այդ սոցիալական տարածությունը պահպանելով եւ այլ նեցեով ենք աշխատում, բայց նաև մի տեղեկություն էլ պետք է փոխանցեմ որ ፓստորեն երկար ժամանակ Հայաստանի գլխավոր հյուպատոսությունը միակ դիվանագիտական ներկայացությունն է Լոս Անջելեսում որը շարունակում էր գործել մեր գործունեությունը երբեք չկասեցրեցինք ոչ մի օր միուս գլխավոր հյուպատոսությունները բոլորը փակեցին ռոմա որոշը 1 ամսով միուսները ոչ էլ հիմա չեն գործում եւ այլն եւ մեր միակներ որ շարունակեց աշխատանքները։ Դեռ շարունակվում է եւ շարունակելու է աշխատանքը եւ հատկապես առանձնանանք այս օրերին վերադարձ դեպի տուն այդ ծրագրին, որն իրականացվում է հիպոթեսյան կողմից, որքան գիտեմ առաջիկա օրերին հուլիսի 11-ին թրիչկա արդեն իսկ զբաղված են ուղևորվել այդ ինքնաթիռներով ինչ նախապայմաններով բարտադիր է լինել հայաստանի հանրապետության քաղաքացի, թե նաև կարող են լինել այլ երկրի քաղաքացի, բայց օգտվեն այդ թռիչքից։ Շնորհակալ եմ հարցի համար, նախ ասեմ որ մեր քաղաքացիները շատերը մեր քաղաքացիներից ուղակի ստիպված էին մնացել այստեղ հնարավորություն չունենալով վերադառնալու հայտնի է դա մեր մեր հերոստಾದիտողներին, բայց ուրեմն գլխավոր հիպատոստությունը անմիջապես դեռ նամուխ հեղավ հնարավորությունների հնարավորությունների որոնման, ինչպես կարելի կապը վերահաստատել, որը պիսի մարդիկ կարողանան վերադառնալ, դժվար գործընթացեր, տարբեր ավիաօղիների հետ աշխատանքեր պահանջում, բայց ի վերջո մայիսի 2-ից ուրեմն KLM-ի եւ Belavia-ի միջոցով, ինչպես հայտնի է, շատերը վերադարձան, մենք արդեն 500-ից արդեն 600-ը մոտենում մոտավորապես 5 վերադարձածների թիվը հաջ ճանապարով եւ ամենամեծ հարցը ուրախություն մեզ բոլորիս դա հենց ուղիղ չվերթի հարցն է չէ՞ վեխնիկապես դա ուղիղ չէ բայց կոդը չվերթի ուղիղ է համարվում որովհետեւ កանգնում է ընդհանուր ա... կարճ ժամանակով լիցքավորում եւ շարունակում Արցուսկա ե... ուղևորներ դուրս են գալիս օտանավից Աρդեն ուղիղ է հա իսկ որ երկրով է վերադառնում Ռեյկիավիկով Իսլանդիայով իսլանդիայով է վերադառնում ուրեմն 4 թրիճ կա իմա, ես գծում 1 թրիճկեր ծրագրված հուլիսի 11-ին, բայց երբ որ կազմակերպիչները տեսան, որ ամբողջությամբ վաճառվեցին տոմսերը կար չհամանակվա մեջ, իսկ կազմակերպիչը Cross Group-ն է Հայաստանում գործող ընկերությունը Iceland Air, Islandի ազգային փոխադրողի հետ մեկտեղ եւ օտանավերը Iceland Air օտանավերն է, որը ապա թե իսկ 8-ը խաղակներ թրիչքներ ունեն հյուսիսային ամերիկայում, ամերիկա-կানাդա։ Ուրեմն 4 թրիչք ավելացրեցին առաջինից հետո, ընդհանուր առմամբ 4 թրիչք կա։ Ուրեմն ամսի 11-ին Հուլիսի Լոս Անջելեսից Ռեյկիավիկով Երևան, 13-ին Երևանից Ռեյկիավիկով Լոս Անջելես, 15-ին Լոս Անջելեսից Ռեյկիավիկով Երևան եւ 17-ին Լոս Անջելես Երևանից Բոստոն, Բոստոն-Լոս Անջելես ի՞նչեր կարող են ճամփորդել այս պայմաններում այստեղից՝ Լոս Անջելեսից եւ ընդհանրապես Միացյալ Նահանգներից։ Հայաստանի հանրապետության քաղաքացիները, ինչու որովհետեւ այս համավարակի պայմաններում Հայաստանի ղորцоղ պարետատունը ընդունել է համապատասխան կարգ, որով օտարերկրացիների մուտքը երկիր սահմանափակող, ինչպես շատ երկրներն են անում։ Ուրեմն, բայց բացի հայաստանի քաղաքացիներից այն ամերիկյան քաղաքացիները կամ օտարերկրայորոնք ամ միջական ընտանիքի անդամներ ունեն Հայաստանում ժամանակավոր կամ մշտական բնակության կարգավիճակով նրանք էլ կարող են ճամփորդել հիմա ավելի բարդ հարց է ովքեր կարող են Հայաստանից ճամփորդել միացյալ նահանգներ հայ միացյալ նահանգները որևէ արգելք չեն դրել Հայաստանի հանրապետության քաղաքացիների մուտքին միացյալ նահանգներ, այսինքն թե քաղաքացիները, թե գրին քարտ ունեցողները, թե ուրեմն վիզաներ, մուտքի ինքնավար գրեթ ամերիկյան մուտքի ինքնավար ունեցողները կարող են գալ, կա. բայց միացյալ նահանգները համանաֆակում ունեն եվրոպական շենգենի տարածքի երկրների նկատմամբ, այսինքն եթե մեկը տարածիկ ճանապարհով, այսինքն տրանզիտ գαλλισε, Ռեյկիավիկով չի կարող վիزا ունեցողը, ամերիկյան վիزا ունեցողը գալ այդ ճանապարհով։ Քաղաքացին եւ գրին քարտովը կարող է, բայց սուղակի տուրիստական վիزا ունեցողը չի կարող։ Այսինքն, ամսի 13-ի թրիճկը Երևանից Լոս Անջելես-Ռեյկիավիկով вор կա, կարող են այդ թրիճկից օգտվել միայն եւ միայն ամերիկյան քաղաքացիները կամ մշտական բնակություն ունեցողները, գրին քարտ ունեցողները, բայց 17-ի թրիճկը Երևան-Բոստոն-Բոստոն Los Angeles կարող են գալ նաև վիزا ունեցողները, որովհետև արդեն Շենգենի տարածքում, իսկ Ռեկյավիկը Շենգեն է, Իսլանդիան տարածków չի անցնում, տարանցում չկա։ Պարոն Բայբուրյան, եթե Երևանից հնարավոր է թռչել ոչ թե Բոստոն, այսինքն միանգամից Միացյալ Նահանգներ։ Ինչու՞ մինչ այժմ չունենք նույնիսկ առանց կանգառի ուղիղ չվերթեր Հայաստան Միացյալ Նահանգներ կամ հակառակը։ Ինչտեղ խնդիրը։ Ասում ձեզ մի քանի գործոններ կան, որոնք պայմանավորում են ընդհանրապես բարթարց է շատ բարթարց է եւ գիտեք որ բազմիցս խոսվել է հայտարարվել է ուղիղ թրիչների թրիչ մասին եւ ոչ էլ հիմա դերևս չի իրականացվել ցայսօրել չկա առաջինն է լինելու սա ոստիկի 11-ին հիմնական խնդիրը այն է որ ուղիղ թրիչ, թրիչ իրականացնելու պարագայում օթանավի խնդիր չկա կան օթանավերը extended range օթանավերը որոնք թռնում են այդ տարածությունը խնդիրը ավելի այն է որ գումարը ավելի բարձր է լինում ուղիղ թրիչկների παραգայում կոմերցիոն առումով ավելի դժվար է ուղևորների տիպը պետք է լինի բավարար ուրեմն իրականացնելու որտեղ մինչև այս Icelandair-ի թրիչկները ես բազմաթիվ ընկերությունների հետ բանակցել եմ, հանդիպել եմ, հարցրել եմ այս խոշոր ընկերությունների Delta Air Line-ի հետ, American-ի հետ, որ այդ տարածաշրջան այսքան թրիչկներ ունի օքեյ, լեմի, Air France-ի ընդամենը մասը մածած իրեն ուղևորների թիվն են ներկայացրել, որ ինչ թիվ պետք է ունենի կոմերցիոն առումով՝ դա արդարացնի թե՞ չէ։ Նույնիսկ այս քիզի տեխնիկական նրբերանգներ են ներկայացրել, որ եթե նույնիսկ էկոնոմ դասը ամբողջությամբ լցվի, բայց բիզնես դասը չլցվի, դա տાર્ք լինի, չի արդարացնի։ Այսինքն արժեքների բարձրությունն է լինում մի փոքր այնտեղ։ Այո, չի արդարացնում եւ ուղի, եւ օրնակ հասկանում եմ, որ շապաթը 1 եթե լինի, դա էլ չի արդարացնում։ Պետք է շապաթը 2 անգամ լինի, որտեղ շատ գործարարներ կան մարտիք, որոնք մեկնելու են այդ երկար ճանապարհ անցնել, բայց ընդհանրո մի քանի օրվա համար եւ չեն կարող մեկ շապաթ սպասել եւ այլն եւ այլն։ Հիմա այդ բոլոր գործոնները ցույց են տվել, որ մինչեւ հիմա դա իրականացվի եւ հիմա այդ ինչի առաջիկայում հնարավորություն լինի, կարեւոր արդեն սկսվում է Երևան-Բոստոն, Արտենիս քրաշալի շվերտը։ Եվ Բոստոնն էլ կարող է հարցակել թե ինչու Բոստոն, եւ ոչ թե դե ասենք Նյու Յորք կամ Վաշինգտոն եւ այլն, Բոստոն, որովհետեւ parzopes Islanders-ը այնտեղ թրիշկներ ունի եւ անznakazm ունեն, այսինքն օթաչու, ուրեմն այո, փոխարինողներ, հենակետ ունեն, հենակետ ունեն եւ պատրաստիկը փոխարինեն այնտեղ եւ նոր թիմը կտռնի, այնպես որ այդ է պատճառը։ Հիմա 4 թրիշկների արդյունքները վերլուծելով արդեն իրենք կգան այն եզրակացության, թե հնարավոր է կանոնավորի վերացել, թե ոչ։ Շատ լավ, մի փոքր դաթար արենք։ Իհարկե մենք խոսեցինք շվերթերից, ես ուրսայտողներին տեղեկացնեմ՝ մեր գործընկեր իմ շատ սիրելի Այվոյաշ ቱրիստական գազམ་ակերպությունը եւս իրականացնում է այս շվերթերի տոմսերի վաճառքը այնպես որ հուլիսի 13-ին Երևան Los Angeles, հուլիսի 15-ին Los Angeles-Երևան եւ ինչպես ասեցի, հուլիսի 17-ին Երևան-Boston այս չվերթերից օգտվելու համար իհարկե կարող եք դիմել Ayvoyash tourisakan kazmogerkputyun եւ իհարկե ապահովել ձեր տոմսը։ Ովքեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են կամ բնակության իրավունք ունեն, նրանք կարող են ունենալ Հայաստան կամ վերադառնալ տուն, ովքեր ունեն բարի ճանապարհ, ուր էլ լինենք, ուր էլ ապրելիս դինենք, կարևորը մեր հոգում հանգստություն բոլորմ առողջություն եւ սրտում շատ ցեր լինի ամեն ինչ ավելի լավ է լինելու իմ հյուրը դեսպան լոս անջելեսում հայաստանի հարաբերության գլխավոր հիպատոսն է հարգարժան արմեն բայբուրցյանը որի հետ զրուցս է կշարունակեմ րոպեներ անց դուք ձեր հայրոսային էկրանին տեսնում եք այ վեր զուրիստական կազմակերպության ինֆորմացիան գրանցեք միևնույն ժամանակ գրանց, հետևեք մեր գործընկերների գովազդային հորովակներին որից հետո կվերադառնանք կշարունակենք Լինել տեղեկացված նշանակում է հնարավորինս քիչ սխալվել։ Դրա համար պետք է ընդհանրդ դիմել մասնագետներին, լսել մասնագետների կարծիքն ու խոսքը եւ ինֆորմացիան քաղել հենց հավաստի աղբյուրներից, այլ ոչ թե կարդալ սոցկայքերում ապատեղեկատվությունը, դիզինֆորմացիան եւ նույնիսկ տարածել մոլորվելով ու մոլորեցնելով։ Իսկ մենք իհարկե լիարժեք ու մանրելի ինֆորմացիա փոխանցում ենք ձեզ սիրով, հատկապես այսօր իմ ծրոցակի ծրոցակի այդ մի մասին կբորցենք լիարժեք տեղեկություն փոխանցել ձեզ լինելույցան այսօրերի դժվարությունները հաղթարելու համար։ Իսկ եմ, յուրը դեսպան Լոս Անջելեսում Հայաստանի հարաբերության գլխավոր հյուպատոս Հարգարժան Արմեն Վայբուրցյանը եւս մեկ անգամ շնորակալություն որ այդ եղի Բարուն Վայբուրցյան։ Եթե մենք խոսեցինք որ արդեն իսկ Օգոստոսի 11-ի թռիչքը ապահովված է, տեղերը զբաղված են եւ դեռ ունենք եւս մեկ թռիչք դեպի Հայաստան՝ դա լինելու է Օգոստոսի 15-ին։ 10 15-ին, այո, 13-ին վերադարձ, 17-ին Ոստորով վերադարձ եւ 18-ին դեպի Հայաստան, էլի։ Եվ իրականացում է իհարկե հսկողությամբ հյուպատոսության։ Չէ, հսկողությամբ չի իրականացնում։ Հիպաթոսիան նախ մի քանի դերակատարություն է ունեցել։ Առաջինը մենք հորդորել ենք, որպեսի այդ փորձը լինի, այդ ջանքերը գործադրվեն ուղիղ թրիչքները թրիչ իրականացնելու մեջ։ Այդ աջակցություն ենք ցուցաբերել եւ ցուցաբերում բազմաթիվ հարցերում՝ այդ թվում ա, իրավական, ամերիկյան իշխանությունների ներաբերող քաղաքացիների կատեգորիաների հարցը։ Հիմա տեսեք ինչ է ծածքում հաջող մեր քաղաքացիները պատասխան չեն կարող ստանալ ամերիկյան հաստատություններից այն հարցերի, որոնք ամերիկյան իրավաստան ներքո են եւ ոչ թե մեր, որպես Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչ։ եւ մեզ են դիում, երբ որ ասում են գիտեք իրենց դիվեիք, որովհետեւ իրենք են աղբյուրը, մենք չենք, ասում են, բայց իրենց իս չենք կարող ստանալ, խնդրում են օկնենք եւ մենք փոխանցում ենք այդ տեղեկությունը, բայց գիտեք ամենակարևոր այն է, որ միայն, երբ որ հավաստի է, երբ որ շատ հստակ է այդ պարագայում ենք մենք ասում որովհետեւ պետական պատկան մարմինը պիտի հավասարին ինֆորմացիա լինի այ հայաստանի հանրապետության քաղաքացին կամ ընտանիքը գրին քարտ ճայելով կամ ընտանիքի վերամիավորման տեղափոխվում է այս երկիր եւ լեզու չգիտեն եւ իհարկե կարիլ չգիտեն աչու ցախ ինչպես պետք է վարվեն ունենք նման օրինակ ծրագրեր կամ բաժին մեր հիպատոսարանում որը պեսի կարողանա օգնել այդ քաղաքացիներին որոնք չընկնեն մոլորյալ այս կողմայ կողմ եւ խափված ժամական 6 դոլարով չաշխատեն այդ մարտիկ կան օրինակ ծրագիր հիպաթոսությունում նմանատիպ անմիջապես ոչ որովհետեւ մեր իրավասության ներքո են այդ հարցերը օրինակ մարտի եղել են շատ դեպքեր գալիս են զանգում են գլխավոր հիպաթոսություն մեր աշխատակիցներին ասում են խնդրում ենք օկնել աշխատանք ճարենք այսինքն դա չի մտնում մեր իրավասության ներքի իրավասության ներքո չէ եւ մենք չենք կարող բայց ասենք հայկական ընկերություն է որը Հայաստանից եկել է հայաստանյան ընկերությունը եւ ուզում է հաստատվել Կալիֆոռնիայում։ Օրնակ տեխնոլոգիական ընկերություն է եւ բնականաբար մենք աջակցում ենք, որովհետեւ դա մեր իրավասության ներքո է, կամ ինչ որ մշակութային ծրագիր են ուզում իրականացնել, որը մտնում է Հայաստանը Կալիֆոռնիայի հետ կամրջելու ընթանուր Այսինքն ծրագրերին կամ բիզնես ծրագրեր իրականացնելու թեկոս, որ Հայաստան-Ամերիկա կապերը կամ հարաբերությունը ավելի դարձնի։ Իհարկե օրինակներ են բերեմ բազմաթիվ։ Մենք կազմակերպում ենք համաժողովներ, գործարար համաժողովներ, հայտնի որ անցյալ տարի կազմակերպեցինք, երբ որ Վարչապետ Փաշինյանը այստեղ կազմակերպեցին գործարար համաժողով, եւ նպատակը ի՞նչ է, որպեսզի ամերիկյան շրջանառակներին գործարար և հայաստանյան շրջանակներին ամերիկան ասելով ամերիկահայությունն էլ մեջը որը իգալ մտածեն քննարկություն ունենան իր այդ աշխատեն եւ ընտանուր ծրագրեր ծնվեն կամ բիզնեսներ ծնվեն եւ այլն եւ այլն same նպատակների մեջ է մտնում եւ եւ այդպես բազմաթիվ այլ ծրագրեր են բայց ասում եմ շատ հստակ մենք կարող ենք եւ իզորու են գործել միայն մեր իրավասության ներքո և նաև մի քիչ շեղվելով մեր այս նյութից ուզում եմ ասել, որ հերոս, հերոստադիտողներն են նայում են, թե ուղիղ թրիչների հետ կապված նաև մեկ իրավասություն, ուզում եմ ճշտեմ, շատ հաճախ նաև բնականաբար զանգահարում են մեր քաղաքացիները գրխավորի պատօմություն տեղեկատվության տեղեկատվություն ստանալու վերաբերյալ, մենք միշտ մեր աշխատակիցները ուղորթում ու են դեպի Facebook-յան էջ, web կայքը եւ այն, որտեղ մենք տեղադրում ենք տեղեկատվությունը, բայց նաեւ ըստ պատե համարելով ուզում եմ շատ հստակ ասել, որ KLM-ով, Belavia-ի վթարի ճների પરાգայում մենք մի քանի ավիաընկերություն, ճամփորդական գործակալությունների նշում ենք, որոնք ծերտորեն աշխատում են KLM-ի հետ, Belavia-ի հետ, որ կարող է այդ ճամփորդական գործակալություններից գնել տոմսեր գամ ուղի առանց էլեկտրոնային ճանապարհով առանց որևէ ճամփորդական գործակալության միջնորդության այս պարագայում aisle the retry-ի պարագայում գազմակերպիչը հավաստիացրել է մեզ թրիչների cross group-ը որ բոլոր ընկերությունների առաջ դա ծաց է բոլոր ճամփորդական գործակալությունները վաճարքի իմաստով ծաց է կարող են վաճառել տոմսերը այսինքն որևէ այս կամ այն ընկերության անուն չէ որ նշվում է, այլ բոլորը, ճամփորակոմ ճամփորակոմ չկա, բոլոր բոլոր ճամփորդական գործակալությունները կամ ընկերությունները, որոնք վաճարք են իրականացնում, իրականացնում են բաց է բոլորի համար, այ թվում նաև webcai.co, lex2ev.vn, մարդիկ կարող են այն դերուցել կնել, այսինքն գլխավոր հպատոստության խնդիրը չէ, դա բոլորի համար բաց է։ Լավ, շնորհակալություն։ Պարոն բայբուրցյան, Հայաստանի Հանրապետության Հիպատոսությունն Միացյալ Նահանգներում ներկայացնում է Հայաստանի Հանրապետության շահերը եւ նույն ժամանակ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շահերը հետ Հայաստան եւ առասարակ լինելուց ան քնդիրը այ մշակութային առումով գործնավարություն ծավալվում է բիզնես առումով գործնավարություն ծավալվում է 1.5 միլիոն եւ ավելի հայեր կան միացյալ Նահանգներում այ բնակիցներ կան հատկապես որից 800.000 հarafային Կալիֆոռնիայով այ երբեւե նախատեսվել է, է որևիցեւ մի ծրագիր որ չունենանք փոքրիկ մասնատված խմբեր ու խմբավորումներ ու միություններ մենք ինչու չունենք հայերի միություն Այդպես ունենք Սայյուս Արմեն-Ռուսի, Ռուսաստանով, որ ասենք ամբողջական բոլորըս մեկ տեղ։ Կա ու իրավունք ունենք նման օրինակ ծրագրեր իրականացնելու, որpիսի եւ համայնքը հզորանա, միասնականանա։ Եվ այդ հզոր համայնքը ավելի հզորացնի մեր հայրենիքը։ Շնորհակալ եմ հարցի համար, ասեմ ձեզ, գլխավոր հյութատոստցիան իրավասությունը կամրջելն է Հայաստանի հետ, այսինքան համայնքի հետ կապված հայ համայնքի հետ կապված գործունեության մեք ներգրավում ենք բոլոր այն հարցերուն, որոնք միտված են Հայաստանի հետ կապը ամրապնդելու կամ նոր նոր կապուշներ նոր ու արստեղծել։ Ինչ վերաբերում է համայնքի ներքին կազմակերպման, գիտեք, ça շատ բարդ հարց է, թե ինչի մեկ մարմին ունենալ, թե ճարժի։ Ես անznական իմ կարծիքը կարող եմ հայտնել դա այն է որ ես բազմիցս ունեցել եմ հնարավորություն արտահայտելու այդ մասին, բայց իմ կարծիքը այն է որ այդ բազմազանությունը որ մենք ունենք մեր համայնքում ես հարստություն եմ համարում։ Այդ բազմազանությունը մեր ուժն է, մեր հարստությունն է, որովհետև միատար չէ։ Եվ ինքը համայնքը բազմատար է եւ դրսեւորումներն էլ բազմատար ճեւով բնական է։ Առավել կարևոր է, եթե կարևորագույն հարցերի շուրջ համայնքը միավորվում է, որը մենք տեսնում ենք բազմաթիվ դասերումներ, դա կլինի Հայաստանի աջակցության, դա կլինի թեղաշամանության ճանաչման հայոց եւ այլն եւ այլն, որ ընդհանուր հարցերի շուրջ միավորվում Եվ դա դա կտեսնում, են։ Եվ այսինքն միավորվում են հենց սուպատոսցյան հարավանությամբ։ Իրպես Հայաստանի հարաբերական տուն հասկացողությունը լիարժեք է, ես վաս համախմբվում ենք տան շուրջ, չե։ Իհարկե յուրաթուք է եւ հետաքրքիր է ձեւեր լուսությունը որ այո եւ Իրանը հայ այսօր մեկ արժեք եւ Բերութը այլ Լիբանանը հայ մեկ արժեքը հայաստանցի հայ այսպես բոլորը բայց արդյունքում երբ մի փոքր դժվարություն է լինում բոլորը համախմբված ենք բայց երբ ունենանք միություն այդ միությունը ունենա մեկ ընդհանուրի բյուջե կարծում դրանով ավելի կարողանան հզորացնել ու ամրացնել մեր տունն ու հայրենիքը հarccos բոլորից նպատակն է ձեր ցրտություն եւս մեկ դաթար առնենք այս բանը մեր հรัสայտողներին առաջարկենք հետեւել մեր գործընկերների գովազդային հոլովակներին որից հետո վերադառնանք եւ շարունակենք զրուցի հարգարժան Յուրի Արմեն Վայբորցյանի հետ մենք ասենք մենք այդ Օգտရှင် իհեւսական կանխամ սիրելի հրուսայի ողներ ինֆորմացիայի հեղերը շատ է եւ վերջապես հանդիպում ուղիղ եթերում դեսպան լոս անջելեսում հայաստանի հանրապետության գլխավոր հյուպատոս Հարմեն Բայբուրցյանի հետ նշանակում է հարյուրավոր եւ նույնիսկ հազարավոր հարցերի պատասխաններ։ Պարոն Բայբուրցյան, անادرանք մեր կյանքի կարևոր նշանակություններից մեկին, հատկապես նահանգներում բնակվող հասարակության, որովհետեւ մեզանից յուրական ճյուղի միտքը, հոգին, սիրտը, թե կոզմի մասով կապված է մեր հայրենիքի հետ, իբարություն Հայաստանի մի բան անելու։ Բարեգործական ծրագրերի գործնæության եւ դրանց առնչությունը մեր հյուպատոսության հետ առասարակ եւ բարեգործական անհատների միջնորդությունը, որըս է կողողանան Հայաստանում իրագործել, ինչպես է իրականացում եւ ինչ առնչություն ունի հյուպատոսությունը։ Մեր առնչությունը առաջի հերթին նորից տեղեկատվություն տրամադրելն է, քաջալերենն է, օգակցություն ցույց տալն է այն դեպքերում եւ որը գտնվում է մեր իրավասության ներքո, որովհետեւ մեր ընդհանուր նպատակն այն է, որ uh, pure kids այս բարագայում արվمدյան միացյալ նահանգներից թե ներդրումների առումով, թե բարոմաթի վալցարագերի առումով այդ, այդ ներհոսքը լինի եւ բնականաբար մենք աշխատում ենք այդ ուղությամբ։ Այն նորից եմ ելկնում հատուկ շեշտադրում եմ այն իրավասության շրջանակի ներքո, որը մեզ տրված է որտեղ հաջող մեր քաղաքացիները պատկերացնում են, դա համընդգրկում է, համընդգրկում չէ։ Մենք հստակ մենք դիվանագիտական ներկայացություն ենք, դիվանագետներ ենք, հստակ ֆունկցիաներ ունենք, լիազորություններ ունենք եւ խստորեն աշխատում ենք այդ լիազորությունների շրջանակներում։ Լավ, այսպես մի մոտեցում, երբ Միացյալ Նահանգների քաղաքացին ազգության բայ հատկապես, ով ուզում է բարեգործություն իրականացնել Հայաստանում, որը բարեգործական կազմակերպության գումար տալով որոշ գումար է ստացվում եւ տեղափոխվում է ինչ որ ծրագիր է իրականացվում բայց անատապես այսինքն կան օրինաչափություններ երբ հայաստանի հարավսահմանյանում գնում է տուն պետք է հարկ վճարես նաեւ պետությանը լինելով հայաստանի հարավսահմանյան քաղաքացի բայց արդյոք կա համապատասխան աջակցության ծրագիրը երբ միացյալ ագների քաղաքացի ուղակի իր աշխատած 2 կտակած 20000 դոլարը վերցնում է եւ գնում է հայաստան որոշում է մի անապով ընտանիքի համար բնակարան գնել եւ վերադառնալ։ Ինչու պետք է հարցադրումս գալիս է հենց հերուսայտողներից, հենց հասարակությանից զրույցից։ Ես անձնապես փոխանցում եմ ավելի շատ միջնորդ լինելով հերուստայտողի եւ ձեր միջեւ։ Ես վերցնելով ին vastakats gumarը պետք է բնակարան գնեմ, դա արդեն ներդրում է իմ հայրենիքում։ Ինչու պետք է մի ավելը հարկել վճարեմ պետությանը։ Կա տարբերություն։ Նայեք, իհարկե, ասում ձեզ, նախ հողը ճարվում է որևէ տեղ դրանից սկսենք որևի երկրում հարկ կա եւ գույք հարկի մասին եթե խոսում ենք այդպիսի երկիր չկա ընդհանրորեն որպիսի երկիր որ գույք հարկ ունի։ Որիշ բաներ կոնկրետ բարեգործությունն է, բարեգործության բնակավայրը Հայաստանում եւ օրենքի ընդունումը դեռեւս այն հարցերն են, որոնք պետք է դեռ ընդհացի մեջ են, ընդհացի մեջ են, դրանք պետք է լուծվեն։ Բայց գիտեք, հաճախ հարց է ցաքում, որ ասենք Ну, միացյալ նահանգների օրինակը չվերցնեմ, բայց շատ պատկերավոր է առարկայական եկամ որևէ այլ երկրի, եթե ուրեմն իրականացում է որ որև որև է որևէ ծրագիր, եթե զուտ բարեգործական է, է, այս երկում իր կանոնները կան, բոլորը գիտեն, որ արվում է։ Հայաստանում դեռևս մշակվում է, որովհետեւ ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ հետխորթային տարածքում այդ խնդիրներին ես ցանոթ եմ նույնիսկ դեռևս վերականողական ընթացքի վիճակ է երկրներում, որը օրինակ ի վեհրամեության անդամ են Լիտվա, Լատվիա, Էստոնիա, բայց այնտեղ էլ, երբ որ ընդանում են, քննարկվում են ծանոթ են այդ <entendeu> հարցերին, այդ խնդիրները կան, որովհետեւ բարեգործությունը չի եղել այն ձևով դրված, ինչ որ, ասենք, Միացյալ Նահանգները կամ <Okay>. Եվրոպայում է։ Այդ, ինչպես նշեցի, կարոտ են ամբողջականացվել ու դրան։ Բայց միևնույն ժամանակ, օրինակ, ինձ մեզել շատ հարցեր են ուղում, թե գործարարը մարդ է ներդրումը ուզում անել Հայաստանն եւ անում է Հայաստանում ներդրում եւ այստեղ միացյալ նահանգներում իր հարկներ հարկերն է վճարում որպես միացյալ նահանգների քաղաքացի Այա. եւ Հայաստանում էլ անկախ հենց քաղաքացի Հայաստանի Հանրապետության, թե զուտ միացյալ նահանգների կամ երկ քաղաքացի, այնտեղ էլ պետք է վճարի։ Այդտիսին է օրինքը որովհետեւ շատ դրashալի է օրենքը ի բարորություն մեր երկրի մեր Հայաստանի Հանրապետության դա բոլորիս խնդիրն է ու ģեր խնդիրն է բայց կան կետեր որոնք վերանայելու դեպքում ավելի արդյունավետ է մեր երկրի համար Հայաստանի Հանրապետության համար եւ ես համոզված եմ որ շատ պատկան մարմիններ եւս կհետևեն եթե հիմա չեն հետեվում ապա արտանան կհետևեն մեր զրույցին եւ խնդիրներենք բարձրացնում որոնք պետք է վերանայել լուծելու համար Որքան շատ թույլատրելիություն լինի, որքան շատ մարտիկ իրենց լիարժեք զսգան եւoverlineգործական ծրագրի մեջ, եթե Հայաստանի հarapետությունում դու ունեսoverlineգործական ֆոնդ կամ գումարը փոխանցում եսoverlineգործական որևէ հիմնադրամի միջոցով, այլ յամար կարկչեսված վիճառում տուն գնելու դեպքում, դա Կա կարելի անատականացնել ոչ հայաստանի հarapետության քաղաքացիների համար, որ կարծում արժունավ է թե հայաստանի համար։ Ամբողջական փաթեթը պետք է մշակվի, ինչպես նաեւ նույնն էլ ես նորից գործարարներին եմ գալիս բարեգործությունը բարձր է, որ պետք է մշակվի փաթեթը։ Գործարարների параգայը, եթե կրկնակի հարկումից խուսափելու համաձայնագիր լինի, բնականաբար 1.2 կը վճարի գործարարը, կամ Միացյալ Նահանգներում կամ Հայաստանում։ Եվ հայկական կողմը, Հայաստանի կառավարությունը բարձրացրել է եւ բարձրացնում է այդ հարցը, բայց Միացյալ Նահանգները ասում են, դեռևս մենք չենք ասել հանக்கெտին, հանக்கெտը պայմանավորված է RF3 ծավալով, պայմանավորված է ընդհանուր ներդրումների ծավալով, որ կարող են արդեն անցնել երկակի հարկումից խուսափելուն։ Դա կլինի անխուսափելի օրենք կլինի, բայց դերևս չենք ասի, գնում ենք դա, մեկ օրինակ, որ ուրեմն ըն, ընթացքի մեջ է, բայց ժամանակի Ահա համոզված եմ, որ լիարժեք ճիշտ ունեք նայված մասին, երբ այստեղ բիզնեսմենը վաստակում է գումար, 1 միլիոն, վճարում է այդ 1 միլիոնից 400 կամ 450 կամ 500 ըստ պետության հարկման կանոնակարգի արդեն հարգված գումարը։ Երբ այդ գումարը տեղափոխում է Հայաստան, այդ տեղափոխանակը եւս հարկվում է, ի սկզբանե թե սկսում է գործել նոր է հարկվում։ Հայաստանում։ Այո։ Հայաստանում uzut komora t'erapokhvelu hamar chi har. Arten biznesi yers sksume yekam ha konkretke har. Arayt'u inchor mi nayats vorteg en ner dnum. Imarke hayreniki ver hayrenik veradartsii tsragire bavakan hetak kirer, yete chem sxalvu mek kam 2 tari arach yes t'erekatsay et masin, Hayastani Hanrapetutsion veradartsog vantaniki karogey ir het tanel iran ambogh guyk'k' karogey ir het tanel 2 avtomekhena voru maksazertsman yentaka che, aisink'en բացարձակ պետությունը ոչինչ չի գանձում, եթե ունես լավ մեքենաներ, ունես լավ գույք, կարող ես տեղափոխել եւ բնակություն հաստատել։ Դա արդեն աճակցության գերացիկ ծրագիր է։ Մեկ կետ էլ ավելացնեմ, օրինակ մեզ բազմաթիվ դիմումներ են գալիս, որ մարդիկ օրինակ թոշակառուներ։ Ուզում են տեղափոխել Հայաստան եւ իրենց թոշակով ապրել Հայաստանում եւ հարց մարտի քարտումներ են տալիս, թե մենակ ի՞նչ կառավարություն, ի՞նչ փաթեթներ կարող է առաջարկել։ <también> <hanno> դա դիտ նույնպես մշակման դեր փ <li>այսինքն մարտիկ տարեցին, թոշակի ժամը տարեցին, դերևս երիտասարդ թոշակառու են կամ տարեցին, ուզում են հաստատվեն Հայաստանում։ Մշակվում է, թե ինչ փաթեթ կարող են։ Դերևս հատուկ այդ կատեգորիայի համար չկա որևէ ծրագիր, ընդհանուր ծրագիրն է։ Ինչպես դուք նշեցիք օրինակ, մաքսազերծման ողորշ բաներ եւ այլն ազատազափում են մաքսից մեխանաների, պարագայում ողորշակի գույքի պարագայում բայց հիմնան մշակվում է նաև թոշակառուների համար որոշակի տարիքային կատեգորիաների համար ըntածքի մեջ բազմաթիվ բացեր ունենք իհարկե որոնք պետք է լրացվեն այո եթե վերլուծեն եւ վերլուծման փուլում կգտնեն կարծում եմ հիմնային կետերը որ ավելի շատ մարդկանց հայացքը մարդկանց միտ ձեռքը հասնի դեպի Հայաստան։ Իհարկե, վերջին տարիների ընթացքում փոխվեցին ճամբորուկներ էին ուղարկում այստեղ երկարաժամկետ, որոնք նավային ճանապարով էին, ծովային ճանապարներով էին գնում, ցամարապահակում չկար քաշի, հիմա ցամարապահակում ավելացավ եւ ինքնարժեքը պետք է չերազանցի որոշակի գումար, ինչ որ ցամարապահակում ներդրվեց, որը կարծում եմ դարձյալ ելնելով պետության շահերից, որ որթեւ որոշмарտիկ դա կարող են օգտագործել որպես բիզնես ճանապարհ արդվերի համար, բայց ցանկ դեպքերում են նայե օգտակարել մեծ հանդրության, ժաջամանակ ուտելիքային մարտիկ ուղակի ուղարկում դա արդեն սահմանափակել են։ Արդյոք ճիշտ է, թե կարելի է դա վերանայել, դա որպես հարց է, կարելի է վերաբացել։ Այդ ճիշտն ասած իմ իրավասությունից դուրս է, բայց կանոնակարգում են, եթե չարթարացնի իրեն վստահեմ, որ կվերանայի էլի, այսպես պատասխանեմ հարցին։ لاف մենք քաշառնակենք մեր զրույցը շատ կարևոր եւս մեկ հարց ունեմ առաջադրելու եւ միասին քննարկելու ձեր խորհրդի կարիքը ունենք մենք համայնքի հատկապես երիտասարդ բնակիչներով շատ շատեր ունեն այդ խնդիրը ինչի մասին խոսելու եմ իսկ այս պահին եւս մեկ անգամ այս հերոս այդողներին առաջարկեմ հետեւել մեր գործընկերներին հատկապես ուզում եմ առաջարկել LA Security Control գայս պեսիմիկազմակերպություն որը ձեಷ್ಟներում, բնակարաններում, ձեր բիզնես տարածքներում տեղադրում է տեսախցիկներ, այսինքն այդ տեսախցիկների հսկողությունն էլ իրականացվում է ձեր հեռախոսի, ձեր սմարթֆոնի կամ iPhone-ի միջոցով, որտեղ էլ լինեք, կարող եք ուղիղ կապով հետևել և ձայնային եւ տեսակապով, թե ինչ է կատարվում ձեր տանը, բիզնես տարածքում։ Այնպես որ 8 8293 5520 հեռախոսահամարով զանգանալով կկարողanak ա իրականացնել այն, ինչ կոչվում է հսկողություն ձեր անձնական տիրույթում LA security control հետագա գործընկերների գովազդային հոլովակների եւ վերադառնանք քննարկենք թերևս այսօր քննարկվելիք ամենակարևոր հարցերից մեկը Ամնատեսաչքը միշտ զսեսετε, եթե ձեր տանը, բնակարանում կամ բիզնես տարածքում տեղադրված են տեսախցիկներ։ LA Security Control ընկերության տեղադրած բորակյալ տեսախցիկների շտորիվ հնարավորություն ունենակ միշտ զսկողության տակ պահել ձեզ համար կարևոր տարածքները, որոնց կարող եք հետևել ցանկացած վայրից ձեր սմարթֆոնի միջոցով։ LA Security Control՝ եւ ձեր ունեցվածքը։ Միշտ զսկողության տակ։ Զանգահարեք 818 293 5520 LA Security Control։ Պապանելով բումերանգի օրենքը, հետևելով Աստոխոսկին, ինչպես ուզում ես Վարվեն քեզ, այդպես վարվիր դիվացիոնիտ, չառնակվում է բումերանգը արտյան ուղիղ եթերում եւ չառնակվում է զրուծ հարգարժան Յուրիս Դեսպան Լոս Անջելեսում Հայաստանի հարաբերական գլխավոր Հիպատոս հարգարժան Արմեն Բայբուրցյանի հետ։ Պարոն Բայբուրցյան, մենք զրուցում ենք մեզ համար կենարար, հայերիս համար կենարար թե Հայաստանում թե Միացյալ Նահանգներում հայաստանի սահմաններից դուրս եւ փորձում ենք վերանել հարցեր, որոնք լուծելով լուսելով լուսման ճարաբալները գտնելով ավելի ճիշտ ուղով կընթանանք եւ մեզանից յուրաքանչյուրի եւ մեզանից յուրաքանչյուրի ընտանիքի եւ մեր հայրենիքի համար։ Բանակ Հայաստանի Հանրապետության ամենահզորի ամենակարևոր կառույցը բոլոր ժամանակներում այսօր հատկապես։ եւ իհարկե տարիների ընթացքում տարբեր օրենքներ, տարբեր փոփոխություններ հատկապես դրսում բանակող մեր հայրենակիցների հետ կապված։ Առավել եւս vrcholին տարիների ընթացքում մի քանի հանդիպում հենց հերոստան ակելցյան արչեվ հանդիպեցի մի քանի ծնողների, որոնք ուղակի յետերից հետո մտեցին իրենց խնդրանքով որպես բարձրացնեմ այս հարցը եւ ես ինչին հանդիպում ես մի հայريكي հետ էր որի ворտին 27 26 27 տարեկան էր եւ իս խոստացած ասացի առաջիկայում հարգարժան մի պատոստն է լինելու տաղավարում այդ հարցը ք араչա դրա 2000-երին որոնք ընտանիքի հետ միասին գրինքարդ շահելով դուրս են եկել կամ մեկ այլ ճանապարով կամ ընտանիքի միավորման մեկ հոսկով տեղափոխվել են այս երկիր այժմ եթե լրացել են նրանց 27 ամյակը նրանք չեն կարող ժամանակին գործող պետական սահմանված կարգով վճարում անել եւ ստանալ ազինվորական գրքույկ նրանք չեն կարող վերադառնալ որովհետեւ 27-ից 37 -27 տարեկան հայտարարվում են նրանց հանդեպ հետ ախոսում այսինքն դատապարտվելու են ստիպված մարտիկ չեն վերադառնում հայրենիք այսինքն հայաստանի հարաբերությունները կորցնում է դե վալմուցող գումարը հայաստանի հարաբերությունները կորցնում է տարիների ընթացքում ամեն տարի Մեքսիկոյի, Կանադայի եւ Եվրոպայի փոխարեն Հայաստանում հանգստացող այդ ընտանիքի այցելությունից, այդ ընտանիքի տարած գումարից ծախսած, որը օգուտ է Հայաստանին։ Այս հարցը բարձացվել է երբեմնի, բայց ոչ մի ուղղություն չի գնացել։ Դոքսենլով ներկայացուցիչի համաշվածամ ձեր զայն ավելի շուտ տեղ կհասնի արտաքին գործերի նախարարության միջոցով, կարծում եմ, առաջա տարդեմ քերի սեղանին եւ լուծում գտնի։ Ինչպեսի լուսման ճանապարհներ կան եւ ինչ ընդհանգի մեջ է բանակ չծառայած տղաների հարցերը, որոնք էստեղ են բնակում։ Շարունակենք հարցի համար, ça հավանաբար ամենածավոտ եւ ամենադժվար, բայց նույննույն նի ժամանակ ամենա կարեւոր հարցերից մեկն է, որ ուզում է Գրեթե բոլորը։ Ես ընտանիք չգիտեմ, դուք նշեցի կառանձին անձած եւ այլն, ես Գրեթե ընտանիք չգիտեմ, որ այս կամ այն ձևով այստեղ Կալիֆորնիայում կամ ամբողջ արևմտյան Միացյալ Նահանգներում չի առնչվում այդ խնդրի հետ։ Տեսեք, մի կողմից այս ça այն հարցը չէ, որ ուղակի ճիշտ է, թե եդ տեղեկացված լինի որոշում կայացնողը կամ կայացողները Հայաստանում եւ uğակի լույսեն։ Որովհետեւ խնդիրը երկու կողմ ունի։ Առաջի կողմը բանակի ապահովման մարդուժով ապահովումը։ Առաջին հացնե, եւ պարտադիր հայերով ապահովակի եւ գիտեք հայտնի փաստը, որ որոշ տարիներ կան, երբոր ծնունդը ծնունների թիվը քիչ է աղել, բնականաբար այդ տարիները տարիների ծնունդի պակասը դրսևորվում է տարիներ հետո եւ, և հիմա էլ այն շրջանն է կամ շարունակվում է այդ շրջանը, որը ավելի քիչ են զորակոչի յետատարական այ... հարկա մարտիկ երիտասարդներ եւ դա խնդիր է առաջացնում, որովհետեւ բանակը ավելորդ է ասել, որ կիսապատերազմական վիճակ է, ֆորմալ առումով Ադրբեջանի ճամանին, Լեռնային թե Ղարաբաղի, Արցախի mass-ով թե Հայաստանյան ճամաններին զինադադարը 1994 թվականի մայիսի գործում է, բայց գիտեք, որ ինչ քախտումներ ինչքան հաճախ են, վտանգները միշտ առկա են, այնպես որ այս հարցը կամ մեկ կողմից բանակը համալրելու հարցը, մյուս կողմից Սփյուռքում շատ ընտանիքներ ուղղակի ареստականորեն հազարավոր ընտանիքներ կատրվում են հայրենիքից եւ երիտասարդն են կատրվում եւ մեզ համար ինչքան կարեւոր է որ այդ երիտասարդը կապվի հայրենիքի հետ եւ ուզում է կապվել ուզում է իր թե այստեղ ապրելով հանդերձ իր հայրենիքի հետ այս կամ այն ձևով կապ ունենա ոչ միայն աիցելելով այլ նաեւ այսինքն ըտեղ ապրելով կամ ինչ որ գործ անելով որ որից ծրկված է այդ պատճառով հիմա ինչ հնարավոր լուծումներ կարող են լինել եւ ինչ ինչ հերանեկարկ առաջինը որ նախկինում գործում էր կարգ, որոշակի եւ այդ կարգի համաձայն մեխանիզմներ կային վճarով ինչը մինչ այդ նաեւ նա ուրիշ կար կա Ես չեմ սխալվի 5000 դոլարին համաժեք դրամի չափով մուծման կարգ կա վճարում են եւ հարցելուցված ավելի բացի այդ դրանից ել առաջ ուրիշ կար կա որ լավագույն համասահաններում սովորողները տարկետման իրավունք են ձեռք բերում հետո այդ համասահանները մնաց կարգը բայց թիվը բ բակасեց լույս հիմնադրամի ուրեմն աջակցում փոշակառունները նրանք Թոշակած, թոշակ կարող էին ստանալ համասան ուսանալու համար, եթե այս-այս կատեգորիայով ամենաբարձր համասաններում էին, ընդունվել էին այդ համասաններ եւ ուսանում էին, մի խոսքով։ Այդ горцох կարքի ընթանուր այդ գունվճարային եւ այլն ժամկետը լրացավ։ Ես կամ որևէ փոփոխություն չի արվել, ուզում եմ ողարզաբանել, պարզապես ժամկետը լրացա։ Եվ երբ որ ժամկետը լրանում է, է ուրեմն պետք է ունենաս բնականաբար նոր կարգ։ Նոր կարգ եւ ա, այդ նոր կարգը դերևս չի ընդունվել, քննարկման փուլում է այդ նոր կարգը։ Եվ բարդ բարդ խնդիր է, բայց պետք է լավագույն լուծումը ստանա։ Եվ մի բան կարող եմ ասել ներկոմից, որ եթե մեր համայնքում նաև կան մասնագետներ, ոչ թե ընդհանուր կարծիք, այլ մասնագիտական կարծիք, որոնք կարող են մեզ գրխավորի պատրաստցան օգնել։ Ճիշտ ձևակերպումները, հրաշալի գաղափար։ Ճիշտ ձևակերպումները, ճիշտ փաթեթ պատրաստելու, որ աշխարի ամենամեծ համայնքներից մեկն է եւ ինձ որ այդ համարցակցությունը վերցնում ասեմ, ամենակազմակերպված համայնքը, մեր այս տեղի համայնքը եւ մեզ աջակցեն այդ բոլոր հիմնավորումները ներկայացնելու Երևան մեր պաշտոնական խողովակներով կամ ներկայացնելու հիպատոսարան եւ հիպատոսարանի միջոցով ես արդեն իբրեւ մենք արդեն այո մենք ռաշալի առաջարկած երեւրոսայտողներ լոս անջելեսում հայաստանի հանրապետության գլխավոր հիպատոսի առաջարկ դե բանակի հետ կապված բանակչության այստեղ բնակող երիտասարդների հարցերի հետ կապված ինչ լուսման տարբերակներ եք տեսնում հետաքրքիր փաթեթ որն առաջին հերթին պետք է իր հիմքում ունենա Հայաստանի Հանրապետության բանկը հետո մնացածը բնականաբար կարծում եմ յուրաքանչյուրի համար դա կարևոր է ներկայացրեք եւ իհարկե հաշվի կառնվի ամենը եւ կհասնի ճիշտ սեղանի պատիտը եւ կգտնի ճիշտ լոցը։ Յա նշանակ եւ մենակ մի բան ավելացնեմ խոսքը գնում եմ մասնագիտական կարծիքների մասին, այլ ոչ թե ընդհանուր կարծիքների, այսինքն մենք հանդրան քննարկում չենք սկսում, բայց մասնագիտական կարծիքները շատ գնահատելի կլինի, եթե ստանանք այո եւ զիվորական կարտիքներ եւ իհարկե քաղաքականագետներ եւ մարտիկ ովքեր tactica եւ strategya մշակել գիտեն երկրի կայունացման համար բնականաբար մասնագետների կարտիքները կլենի ավելի անհրաժեշտ եւ կարեւոր իհարկե մեր զրույցը կարող է ձգվել շատ երկար հարգարժան պարոն Վայբուրցյան մենք ունենք շատ քիչ ժամանակ հարցերը շատ էին եւ կարծոմ ավելի դեք ստեղծենք եւս մեկ անգամ հանդիպելու։ Հիմա կխնդրեմ ձեր խոսքը, ձեր կարևոր խոսքն ու հաղորդակցությունը ուողված մեր հայրենակիցներին։ Ես շատ կարճ, ուզում եմ հետեւյալը ասել, եւ իմ ուղերձը միշտ նույնն է լինելու՝ տարբեր ձևերով մատուցված, դա այն է, որ մենք ղեր խնդիր ունենք։ Ուժեղ համայն կունենալու սփյուրքում եւ այս պարագայում Կալիֆոռնիայում, այս պարագայում Հարավմտյան Միացյալ Նահանգներում եւ ամենուրեք ուժեղ հայ համայնք եւ ուժեղ հայրենիք եւ որպիսի կապը հայրենիքի հետ միշտ աժմիական, միշտ ամուր լինի եւ միշտ զարգացման գործընթացի մեջ լինի առաջընթաց ապրի։ Սա մեր ղերքնդին է եւ ուզում եմ հատուկ շեշտել, որ հայության և հայաստանի հանրապետության շայերից է բխում ուժեղ հայ համայնքի գոյությունը եւ արկայությունը ça հանրահ, հանրահայտ փաստ է բայց միշտ ուզում եմ վերահաստատել ça շատ կարեւոր է եւ այդ ուժեղ լինելու հանգամանքը ինչպես է դրսեւորվում դրսեւորվում է կազմակերպածությամբ դրսեւորվում է նվիրումով եւ ի վերջո դրսեւորվում է горծով գործով. գործով համայնքի համար գործով հայրենիքի համար։ Անջապ շնորհակալություն։ Անջապ շնորհակալություն անկեղծ զրույցի համար եւ կարեւորը ինֆորմացիայի համար, որը կարծում եմ շատ շատերին ողություն տվեց ճիշտ քայլերով ավելի կայունանալու։ եւ իրենք եւ իրենց ընտանիքները եւ նաեւ կայունացելով մեր հայրենիքը։ Շնորհակալ եմ հյուր ընտանիքի համար։ Շնորհակալություն։ Արտակարգ եւ լիազոր դեսպան կոչմամբ Los Angeles-ում Հայաստանի Հանրապետության գլխավոր հյուպատոս հարգարժան Արմեն Մայբուրցյան։ Ես մեկ անգամ շնորհակալություն։ Եվ Ձեզ շնորհակալություն, sir eli հերուսայտողներ, կարծում եմ քիչ ավելի համոզված եմ, որ մեր զրույցը այսօրվա եւ առասարգ զրույցները ինչ որ կերպ ոգնում են աջակցում են ձեզ կողնորոշվելու եւ ճիշտ ուղով ընթանալու։ Շարունակենք հավatari մնալ ձեր սկզբունքներին, իսկ ձեր սկզբունքը ունի 1 հիմք. հայլինել, հայ մնալ, ամրանալ, հզորանալ, կայունանալ, սիրով լինել եւ կայունացնել մեր ինտանիքը, եւ հետեւ համայնքը եւ իհարկե դրա արդյունքում կայուն է նաեւ մեր հայրենիքը։ Դժվարությունները եղել են կան ու կլինեն կլ այսօրվա դժվարությունը համաճարակն է համաշխարային։ Դա էլ կհաղթահարենք, բայց կարեւորը դրա մեջ չկործնենք մեր հավատը։ Եվ դրա մեջ չկործենք միմյանց հանդեպ հոգատարությունը։ Չէ որ առանց մեկ-մեկու մեկ մենք ոչինչ ենք։ Միայնակ մարդը թխուր է եւ ոչինչ ու ոչ, ոչ ոքի պետք չէ։ Լավ եղեք, առողջ եղեք, կայուն ու ցիրով։ Կհանդիպենք առայժմ։